Ինչից սկսվեց գաղափարը, որ դու մարդկանց փորձեցիր ավելի գեղեցիկը տալ եւ իհարկե մինչեւ կյանքի վերջ իրենց թե բիզնեսը, թե առօրյան, թե ծնունդ, թե կնունք, թե ամեն ինչը տպագրության հետ է կապված։ Ժուրնալներ, ամեն բան, ամսագրեր, ինչը քեզ մոտիվացրեց։ Ինչը, այդ եղել է 10 տարի առաջ, 10 տարի է իմ այս բիզնեսը գործում է, Հայաստանում է եղել 10 տարի առաջ։ Ասեմ քեզ, որ շատ-շատ եմ օր-օրի սիրում այս իմ գործը, այս իմ ամեն ինչը, որտեվ ինքը մի տեսակ յուրօրինակ է, ինքը զրոյից, ոչ մի բանից, ուղղակի գաղափարը դառնում է ֆայլ, ֆայլը դառնում է printing, այդ printing-ն էլ օրինակ հավաքվում դառնում է box կամ դառնում է sign կամ դառնում է t-shirt, այդ ամեն ինչը ինձ ամեն օր հաճույք է պատճառում։ Ես ամեն օր չեմ ուզում իմ գործը վերջանա։ Կարելի է ասել, որ քո գործը իրականում անսահմանափակ է եւ հավիտյան, որովհետեւ նույնիսկ այն փաստը, որ տեխնիկայից ենք օգտվում, նաեւ ձեզ մոտ է պատրաստվում այդ այն ինչ որ օնլայն է, վեբսայթեր կլինեն, լոգոներ կլինեն, ներկայացնել մարդուն ճիշտ։ Հələ շատ կա մեր գործին վերջանալուն հələ։ Դրա համար եմ ասում, հավիտյանը, հավիտյանը։ Ինչ կասես նոր սկսնակ բիզնեսներին, ինչից պետք է սկսեն, ամենաառաջինը ինչն է կարևոր։ Ամենաառաջինը սիրեն գործը ու վերջ, ուրիշ ոչ մի բան կարևոր չի։ Սիրելով ինչ գործ սկսես, ինքը միանշանակ հաջողությամբ է ավարտվելու, միանշանակ։ Դու գործը սկսելուց չպետք է նայես, այս գործը լավ գումար ա բերում, թե չէ։ Ուղղակի պետք է սիրես այդ գործը, սիրելով ինչ որ մի բան անես ու վերջ։ Կլինի ինքը, կբերի եկամուտ ու քեզ հաճույք կպատճառի այդ գործով զբաղվելը, ոչ թե առավոտ կարթնանաս, կգնաս գործի կգաս, այլ հաճույք դու զգաս այդ գործը անելուց ու քեզ բերի եկամուտ։ Դե մենք արդեն ամբողջ թիմով տեսել ենք քո 24 ժամ 7 օր աշխատանքը, որ դու միշտ օֆիսում ես, եւ նաեւ քեզ ուզում եմ շնորհակալություն հայտնել ինձնից սկսած բոլոր այն մարդկանց անունից, ում համար դու բազում անգամներ անում ես բարեգործություններ եւ բոլորիս կողքին կանգնած ես որպես հովանավոր, առավել եւս մեր թիմի, որ դու գլխավոր հովանավորն ես, որից կախված է գրեթե ամեն ինչ, որովհետեւ դու միշտ լսողի դերում ես, երբևէ չես խառնվում այն ամենին, ինչ որ անում ենք, բայց վերջում ըստ պահանջների եւ ըստ քո գիտելիքի տալիս ես մեզ կատարյալը։ Շնորհակալություն եւ իհարկե եւս մեկ անգամ շնորհակալ եմ երկրորդ վերաբացման կապակցությամբ։ Շնորհակալ եմ, ես եմ ձեզանից շնորհակալ, որ այդ կարևոր գործերը վստահում եք ինձ։ Իմ համար մեծ պատիվ է ձեր նման մարդկանց հետ աշխատել, ձեր նման մարդկանց իմ կողքը ունենալ։